Մախաչկալայի օդանավակայանում չպլանավորված վայրէջք կատարած Գյումրի-Մոսկվա չվերթի 186 ուղևորներին մեկ այլ օդանավով են տեղափոխել Մոսկվա։ Պոբեդա ավիաընկերությանը հղում անելով հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Կեսօրից հետո 12:24-ին էր Գյումրիի Շիրակ օդանավակայանից Պոբեդա ավիաընկերության օդանավը ուղղություն վերցրել դեպի Մոսկվա։ Օդ բարձրանալուց շուրջ 1 ժամ անց Դաղստանի երկնքում տագնապի ազդանշան է տվել։ Ինքնաթիռն սկսել է իջնել 3000 մետր բարձրությունից։ Ռուսաստանի քննչական կոմիտեի հաղորդմամբ օդանավի ստուգման պարզվել է, որ վայրեջքի նախնական պատճառը խցիկի հերմետիկության խախտման մասին զգուշացնող սենսորի սխալ աշխատանքն է եղել։ Դաղստանի մայրաքաղաքում հարկադիր վայրեջք արած Boeing 737-800 օդանավը ըստ օնլայն չվացուցակի Մախաչկալայից Մոսկվա է հասել Երևանի ժամանակով 20:11-ին առանց ուղևորների։ Հայաստանի քաղավիացիայից Հայլուրին հայտնում են, որ Պոբեդա ընկերության օդանավով վաղը նախատեսված է Մոսկվա-Գյումրի չվերթ։ Էդգար Ղուշչյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։